Me cara em kes. Ou na cara el tan bella do tu ma peque. Tu ro deste me picara, kes na cara me pitem fez buche. Ich bin groß, dann bin ich auch hier. Bei den Hankis, dann können wir hin. Aber sehr gut, sehr. Sehr schön, wie komme ich gestern. Wieder was kann ich natürlich. Haben wir Kiste Chappe jetzt einmal. Kiste Chappe jetzt einmal. Ja, aber Lupakas, Och. Wie war das? Wir haben hart Averkeli. Wir haben hart Averkeli. Cheska, er ist doch nicht hier, das ist. Makut. Das ist. Och, Chili, was? Mach Chili. Och, das ist Ban Chili, jetzt. Und das ist. Հանգստանամ, ատեց որ չիլի, պատա, մտա թեց որ մի խուտեն էր էր կան զակաստրին։ Հանեց էլ էլ էր կատ պոյել եմ, հանեց էլ էլ իրեք հատել եմ պոյել, սո հեկուս պոյել եմ հասցել եմ, էկ էլ էլ ասել, ասա գան ոչ, ասեն ոչ, ես չոշ հանգստանամ հերիքայինց Իմա պրանքեր այս, ունայաս կպեհեմ, կրացացնեմ, մենակ թող մեր հայազգը մահ չելի, թողելի երգարապրեն, ես սիրում եմ, որ երգարապրեն, միչ չիմ գնացել են ստանց, մենակ եմ գնացել, որ էլ է սրից անեմ ինձ մա հանգիստ, չեմ ծանկայում, թող Ես թոսակեց ստանը թողապրեն, ենդար գոսկը շատող մարդեն, որ ասմա գոսը կճայի։ Ես գիվ ուչ, ես ես գոսը չգիվ, բայց որ դոմիկնում ապրեն, էկ ավասապ, ու չանցանող չկա, խնդրում եմ, այլ էլ ես մի բանը խնդրում, Ու ես սկսեցի անիլը, ընդով շատ էի, չես անում խրողում են, նեղանում են, ստե աշավ եք հատերություն անում, եդևում, բան անում էլ իրենց, Ən xəzəyin nikdə, şəfə. Ən qonçur asaz qayışlıq inə əsmə, Ağpər canışçıran çünç əs, xımas əs əncə bərnəyə əs qayışlıqə, aşabəkən. Vot nə, asaz Ağpər əs, işçıran çünç əs, qıqastun pativ qıtam. Əs gəzməuti xəzəyin əm. Əxəş qayışlıqə, vax əzü paxıl. Asaz Ağpər canışçıran çünç əs, Ja, hätte ich, Jelly. Brache, Brache, Terika. Ui. Ah, mit seiner Serie. Ah, mit seiner Serie, ey. Erko Hazar Utwin. Gerezman ist Kizbela Egel. Ja, da bin ich, wo ich auch an den Gaff. Ահաց թաղում նայան։ Ահա, դեն մեզ։ Ամա Հայաստանով մին չիմ գեզ մանութը։ Հիզես տեղ ինչ թուզնալ է։ Ես տեղ խավաղթ է հիշում եմ ստեղ։ Եկ էլ եմ տեղ։ Ինչ թուզը կա, ինչ պամիդոր հանին, ինչ զմերու գվիրուն էին։
was immer läuft der Reihe, mehr Gere in Hoche, wo ka, Hachpata, chip den hat der Rente. Ein Papa ist hart, wo gehen, kalab, wie in der Nur, Sarkem, Fore, Paschpane. Mit Chip! Den hat der Rente, wo kein Mann, den du willst. Der wird schon nicht geliehen, der lasst uns gehen. Ba. Ki yo kan gne de sha en yol ke ke gezma ot kas sar ke ing patin ban es gna sa shi ara chan kan gna mi ki yo kan chap gezma ot en yol ke ke on ich mes gezma ot zurma sa sis es me is sen zurma men ich chira usune ano men ich ano ba ha gezma ot sax sen ay gezma ot ne sar ke bu tangarjik Tevi sova zemina te, te inç ya, te var ki evi kare. Beni beni mıtik kanıp sarkıma. Kare bu sah vakti mıtik kanı. Bahim, paşpanı. Ha, ne yedin ki uzme sarkin, uzme sarkin uç. Şatıka mıtik çanı bas. Merruma te çasma da eta. Mila sarkin uç, hoki sangisteli. Ha. Etelet. Gözes bunat. Ha, Andre Gorza. Dizak şimdi kim kutuyor? İskapes Andre Gorza, İskapes. Avokat düzgali. Himar kaya, bu kotunum çizgi. Kotunum çizgi. Und dann sagst du, ich habe keine Kammer, gar keine. Red jetzt. Red jetzt. Kannst du erstmal schon mal kurz mit mir gehen, du dann ja auch noch. Erstmal schon mal. Kali, Kali. Tariko Marti, Posse, Poile. Ich gab es Arge. Weil sie das Ardine, der Ova, Machkite. Te chi tension ba ne khat bti gayes pabe gay phakha man az ma bolorin sa havasar bal miki cer hasakum e be amra be gezma oto mindra ha mindra mera shi bas lovar ya gezma oto sarkela iska chish tarel o chish tarel asa ve khka u ish te renka o chugan ba ha heru tera e mi karab sarkes kim gan inneli yanel hensinu patel amen ish sarkelo patrastu normal merdinle Berilla. Yana gina gidi. Kao ya tagan ya ek gan. Hangi zenen kao chuga ya ma patraste mer hak patum nirka. Ya gezma te yakini ke bana mahat sa tagan bana ya gezma te kokla sark. Patraste ban hama postle la porat. Ha estegel he mer nirka. El kuaten dirka. Sarkila. Ha. Baskini ke ik sa. Matukunda gezma te sarkila. Asilova jahes sanum asma ekh kakao gan sibira kakao gan kakao chuga ha et jista hat ob shuno kuni sarkuma bu ekh as chuchari uch ovel man chi asma imerne ya dudma jur gizin Romi baboy ekus kber hangis kdene mkhatareng gnak Աղջի ջան սիրտս դրեպ տրուփում ա Մարդել կենթանի գնա իր գերեզմանը, սա ինչ անելու բանա։ Արի, դու ես որ մեռնեմ քո գալը չեմ տենալու։ Հիմի արի որտենան որ եկել ես։ Բա մի առաջ իս գնում ես քո գերեզմանը։ Բաս անելու բանա որ դու արել ես։ Արի, արի քիչ խոսա։ Շատ ես խոսում։ Արի հլա։ Օհա, արի տես։ Ահա։ Սարի նման կանգնած։ Սա հայտարակությունը։ Հայտարակություն։ Արի քիչ խոսա։
Բարևձեզ, շատ բարևձեզ։ Բամարդ կենթանությանորը գերեզման կսարքի իրա համար։ Անահիտ ճան, ես ես գերեզմանը մերնելու համար չեմ սարքել։ Տունը որ ռեմոնտ են անում, ինչի են անում։ Ռեմոնտ անում են, որ ապրեմ, դիարի ապրի։ Որ չապրես, որ վայելես։ Ես էլ սա եմ վայելում։ Մի րոպե, մեռնելուց հետո այդ գերեզմանը յա եղավ, յա չեղավ, ինչի՞ տա պետքը։ Ես գալիս եմ, վայելում եմ։ Ես էս տարիքի եմ, շատ վայելքներ գիտեմ, թե մարդը ինչ կարի վայելի, բայց գերեզմանը։ Մեռնելուց հետո, չէ, ես բացարձակ մեռնելու մտադրություն չունեմ, մի հատ ուստա եմ բռնել, մի թիվ կրակեց, ասում եմ, մոտավորապես գիտեի, որ ինչ կների պտի լինի։ Ասում եմ, ինչի այդքան թանկ։ Դե ասում ես, չգիտեմ, ես քարը իտալական է, եսի մեսը ինչական է, ենական։ Աստի հլալսի ախպեր ջան, դու հնենց գերեզման ես ուզում սարքես, որ ես թամահան եմ մեջը մտնեմ, ինձ պետք չի ասի, հնենց նլնի, որ ուղղակի ես գնամ, տենամ։ Է, Հայկուս տոտա, գլուխդ բարձացրու։ Էլ են չի ինչ որ առաջներում էր, ես եթե իմանամ, որ պտի իմ աղջիկը կարողանա, որ գա ինձ այցի, ձենը կտրի, նաղ դել տվել եմ ու սարքել եմ տվել, պարտք չեմ արել, ինչի չանեմ, դեռ չսարքած էլ փողը տվել եմ, մեռնելուց հետո յա դու եկա արյա չեկար, տես մի զորով բերի հասցրիստի, որ մերա, որ եք արքես տեն ալտեմ, եմ աղթին չի սա պետք, մի արի, եմ աղթին մի արի, անուջան։ Եվ չեմ էլ գալի։ Մի արի, չեմ էլ նեղանա, իսկին է նեղանում էի, որ չէ իր գալի։ Կենթանության է տորյոք եկել եմ գերեզման այդ գողթին կանգնել։ Ես իմ գերեզման են օղորմա թասնել ենք խմել, խաշ տվի խորովածով։ Գերեզմանը որ սարքել էր ուստեն, զանգես թե քիրա, գերեզմանը արդեն պատրաստ է, կարաս գնաս ընդունես, բարեկամներով եկել ենք, տեսել, ու նկարը մի քիչ այդքան նման չի, բայց թե ոչինչ, հետո էլ գնացել ենք, հաց եմ տվել, ինչի չտամ, մի րոպե, ինչի չտամ, ես իմ հացն եմ, բայց ինչի չտամ, վայ, լսի, որտեղ է այդ օրենքները գրած, որ բանը մեռնելուց հետո կամ մեռնելուց առաջ, որտեղ է այդ, ասում են չի կարելի, ինչի կարող ուղուր վրա գցեմ, ես նախ մեռնելու մտադրություն չունեմ, Անահիտ, ով ինչի, լսի, ինչ ադատ, որտեղ է գրած այդ ադատը, շատ բան չի գրած, բայց այդպես են կանում, ընդհանուր արմամբ ինչի են գերեզմանը սարքում, հո, մարդիրը համար չի սարքում, մերնողի համար ասարքում, մերնողն ինչ հադրանից հասկանում, ոչ մի բան, ես կալիս… Ինչ են բոլոր, մարդիկ… Ուրեմը մի ռոպ է, բոլորը հո նույն մտացողության մարդիկ չեն, նույն գաղափարի մարդիկ չեն, ես ու դու նույն գաղափարի ենք, իրար հետ ենք մեծացել… Չէ, ես ինչ շատ լավ եմ զգում… Չեմ կարա ես քեզ այդ զգացողությունս բացատրեմ, դու չես կարա հասկանաս… Ես չեմ հասկանում… Չէ, շատ լավ եմ ինձ զսկում, ուր բանը լեմ քեզ, են ով պտի գասկի, դու չես կալու, որ ծաղիկ դնես… Որ մեռնեմ, է կողնել ապրի, չէ կողնել, նեղանալու բան չունեմ, գալիս եմ ինձ տենում եմ, անոջան… Հետո մեկ կա, ոչ մեկ տելան մեկ, մերնողի գերեզմանը գան, չգան, կապ չունի, շատ մի խոսը… Բադագաղը թխի չես արնում… Անո, հիշում ես, որ գնացել էինք Վանաձոր թաղման, ընդագաղը շատ հվանել էի, մինչև ստեղ գալիսա, այդքանը պագա, կրիշկեն ես կան, դագաղից զանգեցի ստեղ այդ բանը դագաղ ծախողը ծանոթասանային կայրանցի մի հատ աղջիկա, զանգեցի ասի սենց դագաղա պետք սասավում, համար ասի ինձ մարասավ խելագար չես, ոսխույ եմ խելագար ուզում եմ, ասավ կա բայց երկու մետրանոս, ասի չէ, ու խնդրել եմ, ասել եմ, որ իմ ռազմերի հանկարծ կա, ինձ կասես, դա գաղս էլ եմ արնելու, խիչ արնեմ որ… Լալսի, բա որ հանկար դու ովկյանոս ընգնես… Լա բա որները ետնա մի ընգնի, կիկոսի մահը մի սարքի, ընդով էլ հալբատ մի անդեր մերըլ կգտնեք մեջին կդնեք, ով…
Անո ջան, քանի դեռ ոտը դեմ ես տալի, ինչ ուզում ես ենել արա, ինչ ուզում ես։ Վատ բան հո չեմ անում, կարողա տուն եմ քանդում, տուն եմ շնել ինձ մար, այն տունը պտի մնա ես իմով ավայելելու։ Աղջիկս չի գալու, թորներս չեն գալու, իսկ ես ես պտի վայելեմ, թենց մի դամբարան չի, ես իմ ինչա, տես, ես քան խոտը գալիս եմ որական, հանում եմ, էլի դուսա գալի։ Գալիս ես տանելու բորկան, ես տանելու։ Հա բայ հարկ է։ Է, հարկ է։ Է, այկուս տոտա, ողորմ եք ես։ Ողորմի Միրաչյան, է, Միրաչյան։ Որ հոգեացը տալիս է իրանահից, ինչ գնացներ էին խմում։ Չիշտն ասաց հոգեացիս էլ կեզ նման մարդիկ էին, լուրդ չեին ընդունում, ծիծաղեցին։ Դա խորդավոց կարած դող ճանցնես։ Գիտես ինչ, ես կյանքում, կյանքն ենքան դժվարացել է, ենքան ծանրացել է, որ մի քիչ թեթևոր են մտածենք, մատերի արանքով նայենք, ամեն ինչին, ամենադժվարը ապրելն է, չէ, ամեն ինչը, որ ավելի դրականով նայես, ավելի հումորով նայես, ավելի թեթև նայես, մտածում են, բա որ մեռնեմ, մեկ էլ Միչայլոց հարևան ունեմ, արդեն ահագին մեծ 86 տարեկան կնիկա, մեռնելուց վախում է, չեմ վախում, բա որ մեռնեմ, ոնց կլնի, ես կլնի, ոչ մեռնելուց եմ վախում, ոչ ապրելուց եմ վախում, սենց թենց պտի գաս, վերջի սպասատք են հրեսայ, սպասում այնց, նայում է, թե ես ինչի անայում, գալու եմ, ապրեն, բարի ճանապարհը չէ, հետոյի, ավանսով, Ազիզ ջան, ամեն ինչի ավանսից խաբարենք, բացի մեռնելուց, ավանսով մեռնում են, ավանսով կենաց են խում, ավանսով հաց են տալում, ես որ գամ իմ գերեզման ու գնամ տուն, լսի, դրա վատ ասա, դա կյանքի մի մասնիքն է, որ ամենավերջն է ու ամենաճիշտ բանն է, դու գիտես վաղ ինչ ալնելու, ոնց ալնելու, բայց որ գիտես, որ պտի մեռնես անպայման, այդ մեկ 100% գիտես։ Բայց ես չգիտեմ երբ եմ մեռնել։ Քեզ խիաթվում, թե ես պատրաստվում եմ, որ մեռնեմ, դեռ շատ երկար պտի սպասի, շատ, ում ու դանի, չեմ գալու, չեմ տեղավորվելու դեռ։ Ես չեմ վախենում, բայց գերեզ մասարք եմ, թե ես թեթև եմ ապրում։ Պատկերացու գնում եմ, որ ծաղի կառնեմ, Արմիկը հարցնում, աղջի, այ գլուխդ չմեռնի, ետ գերեզմանի թմա ես տանում, կարմիրակապում լենտը, ծաղիքների հետ վրի լենտը, որ մեռա ռովտի գալ գերեզմանից, աղջի մեռնելուց հետո չեմ կարում այդ մի բանը բացացեմ, մեռնելուց հետո յա եկան, յա չեկանում ա պետքը, մեռնողը ինչին ա պետքը, չես կանում։ Գուցե դե մտածում եմ հոգին տեսնում ա։ Հոգին տեսնում ա, դու հանդերձյալ կյանքին էլ կլես հավատալ, ես չեմ հավատում, չափից դուրս աթեիստ եմ, չեմ հավատում, մեռած մարդու հմայել հետո գերեզմանը սարքես կամ չսարքես, ոչ մի նշանակություն չունի, ու բոլորիս ճամփենել ես, գալիս եմ տես սարի նման կանգնած ինձ ասպասում։ Ապեր վախենում եմ։ Հա, ինչից։ Որ սա դառնա ադատ։ Ահա։ Ու մարդիկ իրանց գերեզմանը սարքում։ Խի, ես օրինակ լսել եմ շրջապատում, որ էլ թենց սարքողներ էլ են։ Գալիս եմ, աղջի, ուրխանում եմ, ասում եմ, էյ Անո ջան, դեռ շատ կսպասես։ Հլա մի նորից կենթանացի, կարող ամեռնելուց էլ աճույս կսկաս, վայել ես էլ։ Եթե մարդիկ անում են են, ինչի հնարավորությունը, որ ունեն, մինչև էսօր ես մենակ հետ եմ արել, եթե այդ հնարավորությունն էլ կարողանայի, որ ունենայի ու անեի, ինչի չէ որ։ Շաշտերդ մերլի, ով գիտի ես հանգուցյալները ծիծաղում են վրետ։ Բա եմ ծիծաղելու, մա եմ սարկել, խելագար։ Ծիծաղելու համար, բա հենց թեթև տար, թեթև տար, թեթև եմ տանում, ինչ ես այդքան լրջացնում, ես թեթև եմ տանում, տանելու բան չի, տանելու է, իմ հարևաններից մեկը, իմ տակի հարևանը, ուրեմը գերեզման փորոխա, ուրեմը եկել աստեղից անցկենալիս, ինձ տերել աուտը չհանեկել, վայ, մարդն էլ վայելեց, ես ուղղակի ուզում եմ լավ լինի, ծիծաղելի լինի,
Աղջի, գերեզմանել է դարավ ծիծաղելու։ Հա, իմ դարդակ գերեզման է, ինձ մար ծիծաղալու է, իհարկը, խիչե որ։ Ընդեղ ես որ ուզում էի գայի, աշխատատեղ ես որ ուզում էի գայի, ասում են ուր ես գնում, պտի գնաս ինչ անես, ինչ ես կործրել, էրեխ հետ ես իմ որտեղ, դու պտի գնաս մենակի, ասում են իմ թաղի, տրակած ասվալտները կարոտել եմ, զուտ է տրակած ասվալտը, այդ տրակած ասվալտը, եթե ես ուզում եմ, որ դա այդ հաճույքը ստանամ, այդ տենամ, դրանից եմ հաճույք ստանում, տրակած ասֆալտից, խի ես մտածում, որ գերեզմանից հաճույք չեմ ստանում։ Անահիտ ջան, դու այդ տրակած ասֆալտի վրա մանկություն ես ապրել։ Աղջի ջան, մի ենթադրենք, հա մի 60 տարեկան եմ, սանից հետո չգիտեմ ինչքան կապրեմ, բայց չէ որ սաղ 60 տարուց հետո, այդ մեռնելուց հետո սաղ վաղ պտի ստեղ ըլնեմ, բայց ես չի չտենամ, որդի եմ գալու վերջապես։ Ուղղակի վայելքի ցուցակի մեջ չի եղել գերեզմանի վայելքը։ Իմ ցուցակում կա, իմ ցուցակում ամեն ինչ կա, ինչքան աշխատել եմ, հոգնել եմ արդեն, էլ չեմ ուզում ոչ մի բան, հանգիստ եմ ուզում։ Ես աշխատել եմ ու պիտի աշխատեմ ինչքան կարողանամ։ Բայց իմ ծանր կատարած աշխատանքը, որ դու անեիր, Անուլջան, հեմի արդեն դու էլ էլ հոգնած կլնեիր։ Ոչ մի կերպ ես սրանից հաճում չեմ ստացե, չեմ ստանում ու չեմ էլ ստանալու։ Լատես ինչ հետաքրքիր է, լատես, հլա մտի կարա։ Կյո մարդը կողքից կանգնած, նկարից ինձ նայում, քարի գերեզմանականի վրից, ասում է հետաքրքիր է։ Չքան հետաքրքիր է, բայց հետաքրքրությունը դրա մեջ է, թե չէ միապաղաղ, մոնոտոն ապրելը, աշխատանք, տուն, ընտանիք, երբեմն պետք է ինչ-որ մի տարօրինակ բան մտցնես, որ կյանքը, հա մի շաշմաշ բան մտցնես, մի խփո բան մտցնես, որ հետաքրքիր լինի։ Չէ, ես դեր այդ աշխատանքի չեմ շաշացել։ Դե կարող աշխատացել եմ։ Կա մի մարդ, որ ասի, լավ է սարել, ճիշտ է սարել, որ քո գերեզմանը սարքել ես։ Չէ, չկա, ոչ մեկը։ Սա ասում են շաշես, աղջիկս անգամ ասում ա խելքը հետ էս տվել։ Բայց դե ես ուրիշի համար չեմ ապրում։ Որովհետև սա մի ստանդարտ մի բան է, կյանքի համար, ապրելու համար, սենց բան… Ամբողջ կյանքում մի ձեռը, մի ձեռի ումուդը չեմ գցած։ Ես ուզեցել եմ, որ ես ինքս ամեն ինչը իմ կենթանության օրոք անեմ, ուշաշեմ ես… Ախր շատ բան կարա իրանեիր… Չէ, էլի որ պակաս բան չեմ թողել, լավ երեխեն ունեմ, լավ թորներն ունեմ, լավ փեսեն ունեմ, լավ տունն ունեմ, աղջիկանս ու մուտն անգամ չեմ ուզում ընկնեմ։ Անահիտ, ամոթ հանույնի։ Ինչն ամոթ։ Ես չեմ կարում վայելեմ գերեզմաններում, ինչ վայելեմ։ Ափսոսում եմ, ես մարդիկ գնացել են, բացակայեն մեր կողքից։ Ահա, ապրես, ապրես, ապրես։ Մի ես սրան։ Մի խելացի բան ասիր։ Նրա ապրես, այնա հենց ամբողջ հետաքրքրությունը, кайֆը դրա մեջ է, էլի։ Որ այն նրան ափսոսալու բան չկա։ Անահիտ ջան, սպասի, ես կգամ, բայց դե չգիտեմ, թե երբ կգամ, չեմ գալու, չէ։